Ողջույն բոլորին, ես Վարդանյան Աննան եմ եւ հիմա կներկայացնեմ Faberlic Online խանութի մեկ ներկային ծրագիրը նոր գնորդների համար։ Նոր գնորդները, երբ որ գրանցվում են ֆիրմայում, ունեն հնարավորություն ստանալու ահա այս կատարի ընթացքում այսպիսի նվերներ։ Եվ առաջի քայլը անցնելուց հետո ինչ է սպասում մեր նոր գնորդներին։ Սպասվում է մեկ ներկային ծրագրից օգտվելու հնարավորություն նոր գնորդների համար, բաղկացած 9 քայլերից։ Առաջի քայլը դա մեր նոր գնորդների վերաբերվող ակցիան է։ Իսկ երկրորդ քայլից սկսած դուք ստանում եք նվերներ, այսինքն մատչելի գնով ստանում եք հավաքածուներ, ահա այս պայմաններով։ Այս պայմաններից մեկը կարող եք ընտրել, որը ցանկանում եք, որը հարմար է ձեր գրպանին։ Եվ ձեր կատարած գնումների դիմաց ստանում եք այսպիսի հիթային հավաքածուներ բավականին մատչելի գներով, կամ 2700-ով հավաքածուն, կամ 900-ով ստանում եք այս ապրանքները ֆիրմայի կողմից։ Եվ այսպես շարունակ հիթային ապրանքները դառնում են ավելի թանկարժեք՝ օծանելիքներ, թթվածնային կոսմետիկա, դեկորատիվ կոսմետիկա, տան խնամքի միջոցներ, մինի պիլինգ, նորից դեկորատիվ կոսմետիկա, օծանելիքներ եւ գելեր, լոգանքի գելեր, եւ այսպես հավաքածուները գնալով ավելի թանկարժեք են դառնում։ Եվ այս ամենը դուք կարող եք ստանալ ունենալով ձեր անձնական օնլայն խանութը ֆիրմայում։ Իսկ ունենալու համար դիմեք ինձ անձնական նամակով։